Մարզ գյուղ բարձրացող ճանապարհն է, որ մոտ 60 մետր ամբողջովին փլուզված է։ Հարեկից գազալցակայանի միջով է հնարավոր շրջանցել ու առաջ գնալ դեպի Վանաձոր, բայց այս ճանապարհն էլ երկար չէ, ընդամենը 1 կիլոմետր հետո վարարած դեպետը ասֆալտի շերտերն է իրարից առանձնացրել։ Պոկված կտորները ցիրուցան են ամբողջ ճանապարհին, գետը կատաղել է հենց այն հատվածներում, որտեղ տաղավարներ են, հողը փորված է, այգի է գծված։ Տեղացիներն ասում են, տաղավարներից մեկը գետը քշել տարել է կիլոմետրեր ներքև։ Հավիրել է, էլի, մեկն է քշել տարել։ Տնակ, հա՞։ Հա։ Երկաթե այս տնակներից մեկում 76-ամյա մի կին էր ապրում։ Հեղեղի ժամանակ տարեց կնոջը օգնության հասած տղամարդուն ու այդ պահին ճանապարհն անցնող վարորդներին ավելի ուշ փրկարարներն են մի կերպ դուրս բերել։ Մենք վերևի գիրովականի կողմից մենք եկանք, հնարավոր չէր։ Էմ չես յորալով չկարացինք ձեզ կոմ դան։ Ստեղ իրան Ալավերդու կողմից էին տղեկը անել։ Հանեցինք էտա մի կերպ մեծ տանջակով, բայց սպասածելներին մալաձեց նրանց բլակադարն ստատալու, գիշերը, որ նրան կարած այդքան մարդկանց անեն։ Այսօր կնոջ որդին Կարենը եկել էր այլևս բնակության համար ոչ պիտանի տնակից փրկված իրերն ու սիրելի կատվին տանելու։ Մեր փրկել եք որտեղից։ Մեջն էր։ Հա, տնակում էր ապրում։ Մեր հետ։ Այսօր հաջողվել էր Թումանյան համայնքի ջրհեղեղից փլուզված ճանապարհին մի ամբողջ օր մնացած մեքենաները, մի բեռնատար ու երկու մարդատար դուրս բերել այս հատվածից։ Ջրի մակարդակն իջնելուց հետո հնարավոր էր եղել մեքենաները վարելով հասցնել մոտակա գազալցակայան։ Բանը տրակտորը բերեն մի ճամփա բացա, ես կամազը ջրին հանին, ջրի միջին էր, ծորենը բարձած։ Բայց նորմալ աշխատեց, հա, բանեցիկ աշխատեց նորմալ։ Հա, նորմալի չի աշխատեց, այդ ցավատանը մեր երկու ատաժում ենք անել նորմալ։ Ինքը թռել էր մեջից, ոչ։ Հա, բան չեր արել։ Կարեցել էր։ Հա, հա։ Սա բրցացել են սրա կուզովը։ Բաներ են, ինչ են ասեմ, լոխավիկների շոֆերն է սա բրցացել են ժողովրդի սրա վրա։ Թումանյանի բնակիչ Նվեր Եգանյանը եկել քանդված ճանապարհի ջրափոսերում մնացած ձկներ էր փնտրում, կյանքի համար պայքարող 4 ձուկ էր գտել։ Բազմաթիվ ձկներ, որ անջուր էին մնացել, անշնչացած էին արդեն։ Կապուտա։ Հետա։ Մեկն էլ դեսա։ Եվս մեկ մարդատար, որ 3 ամբողջովին ջրով ծածկված է եղել, դեռ տեղում է վթարված, ցեղի մեջ կորած ու անսարք։ Ասֆալտի քանդված շերտերի միջից այն դուրս բերել այսօր չի հաջողվել։ 10, 22, 25, 27, 32։ Այսօր Թումանյանում պաշտոնյաները գույքագրում էին վնասները։ Թումանյանցի Քնարիկ Այվազյանի հողից վարարած դեպետը մոտ 5 մետր լայնության փողակտոր է սրբել տարել, 30 պտղատու ծառերը ջուրը քշել է։ Մի 30 ծառ եմ ես, այդտեղ մենակ ու քանտեղը տնգել։ Հա, մի 30 ծառ չկա, հա, այդտեղ։ Չէ, համոզ կտրելա տարել են այս ուղի տեղնամ։ Պաշտոնապես դեռ չի հայտարարվել աղետից դուժած բնակիչներին կփողատուցեն, թե ոչ, բայց պաշտոնյաները գրում ջնջում են, մարդիկ սպասում։ Օրս ինչքան է մոտավոր քո հաշվարկը։ Ոյ, որ մարքե ծառերը մնացել են, ես շատ քյարթ կարելի է յազի շատ։ Այսօր ավտոճանապարհներին ու երկաթգծի տարածքում շինարարներ էին երևում, բայց աշխատանքի ծավալը մեծ է, ասում են, պարզ չէ, երբ կսկսեն քանդված կամուրջների ու ճանապարհների նորոգումը։